Ուրեմն ես անցած նիստին, արտահերթ նիստին մի հատ հարց տվեցի, դրա պատասխանը չստացա։ Հիմա այդ հարցի պատասխանը կուզեի ստանալ։ Հունվար ամսին գործակարգավարականների ժամանակ վերգետնյա ուղերով փոխադրման մասով ոչ մի թիվ չի հնչեցվել։ Ինչու չի հնչեցվել, ինչ եք թաքցրել, եթե իհարկե թաքցրել եք, եթե բան, հիմա ունեք թվեր, հիմա հնչեցրեք հունվար ամսվա վերգետնյա ուղերով փոխադրման թիվը, դա մեկ, երկրորդը մեր փաթեթը, ավելի կոնկրետ քաղաքացիների 17,000 երևանցիների ստորագրած նախագիծը մուտք ենք արել քաղաքապետարան, բայց մինչև այսօր օրակարգ չի գալիս, խի չի գալիս օրակարգ, դա երբ եք պատրաստվում բերել։ Եվ 25 թվականի բյուջեով նախատեսել եք 21 միլիարդ 300 միլիոն տրանսպորտի համար հավաքագրում։ Օրեկան քանի ուղի վրա փոխադրում եք հիմք դրել այդ հաշվարկի տակ։ Շնորհակալություն, պարոն Դանիելյան։ Ինչ վերաբերում է նախագծերը օրակարգ բերելուն, եթե չեմ սխալվում, այսօր ազգային առաջընթաց խմբակցության նախագիծը պետք է քննարկվի, որը որ օրենքով նախատեսված ժամանակահատվածում բերվել է, եւ վստահ եմ, որ ձեր նախագիծն էլ, եթե որևէ այլ խնդիր չկա, էլի օրենքի շրջանակներում սահմանված ժամկետում օրակարգ կբերվի եւ կքննարկվի։ Ինչ վերաբերում է, իմ մոտ ճիշտն ասած նես տպավորությունն է, որ այսօր հավաքայինները պայմանավորվել են արձանագրեն, որ ես այնպես չի, որ բոլոր թվերը անգիր հիշում եմ։ Հունվար ամսվա ուղևորափոխադրումների մասով վստահաբար որևէ ինչ-որ միտում թաքցնելու կամ չնշելու չկա, բայց էլի խնդրում եմ դա աշխատանքային կարգով ճշգրտել, ինչպես նաև բյուջեին վերաբերող հարցը։ Այն պայմաններում, որ բազմաթիվ հարցումներ ուղարկել եք արդեն, պատասխաններ ստացել եք, երեկ էլ հանձնաժողովի նիստի շրջանակներում, թե չեմ սխալվում, ֆինանսական վարչության պետի հետ նիստի դահլիճից դուրս ես նկատեցի, որ քննարկում եք ունեցել, խնդրեմ այդ ձևաչափով այդ թվերը ճշտեք, որտեվ ես հասկանում եմ, որ հիմա անգամ 10-20 միավորով այդ թիվը սխալվում է, այդ մի տարի դուք նշելու եք, որ մենք թիվ ասեցինք, Սուրեն Գրիգորյանը թիվը չհնչեցրեց կամ սխալ հնչեցրեց։ Խնդրում եմ այն թվերը, որոնք ես պարտավոր էլ չեմ անգիր հիշեմ, կարծում եմ, աշխատանքային կարգով ճշգրտել։ Արձագանք։ Պարոն Գրիգորյան, պայմանավորվենք, որ նիստի ընթացքում այս երկու հարցի պատասխանը կտաք, այսինքն եւ հունվար ամսվա ընթացքում վերգետնյա ուղերով փոխադրման թիվը, թե շաբաթական, թե ամսվա կտրվածքով, եւ երկրորդ վերջի հարցից մասով, որ օրեկան ինչ թիվ եք ուղևորով փոխադրման թիվ եք հիմք ընդունել, հաշվաբանը 21 միլիարդ 300 միլիոնի տակ դրել։ Պատասխանեք ինձ թվում է հիմնանիստի ընթացքում։